Հայաստանի Հանրապետության քրեական հիմնարկների կառուցվածքի պատմության, դատապարտյալների կարգավիճակի, պատժաչափերի, առողջական խնդիրների, տարիքի եւ այլ հարցերի շուրջ դեկտեմբերի 1-ին Սևանի Վազգենյան հոգևոր դպրանոցում դասախոսում էր Արայիկ Ստեփանյանը։ Տեր Ռուբեն Աբեղազարգարյանը քրեական հիմնարկների հոգևոր հովիվն է։ Պատմում է, որ սաները հաճախ էին հետաքրքրվում այս հարցերով եւ լավագույն լուծումը նման մի հանդիպում կազմակերպել է եղավ։ Մեր ուսանողները, լինելով ապագա հոգևորականներ, կարծում են, որ պետք է լիարժեք պատկերացում կազմեն, թե ինչ մթնոլորտ է տիրում քրեակատարողական հիմնարկներում, որպեսզի կարողանան իրենք իբրև ապագա հոգևորականներ իրենց առաքելությունը ճիշտ կերպով կատարեն նման տիպի մարդկանց հետ, որովհետեւ չի բացառվում, որ ապագայում իրենք իբրև հովիվներ ունենան իրենց համայնքում մեկին, որը որոշակի պատճառներով դատապարտվել է։ Արդեն 8 տարի է Հայաստանի Հանրապետության բոլոր քրեակատարողական հիմնարկներում գործում են սոցիալ-հոգեբանական եւ իրավական աշխատանքների բաժիններ։ Արայիկ Ստեփանյանը քրեակատարողական վարչության սոցիալ-հոգեբանական իրավական աշխատանքների բաժնի պետն է։ Նա մեծ ձեռքբերում է համարում այսօր կալանավայրերում հոգեբանների ներգրավելն ու նրանց հետ գործակցելը, ցավում է միայն, որ նրանց թիվը դեռ շատ քիչ է։ Բանախոսը պատմեց նաև, որ քրեակատարողական հիմնարկներում աշխատող սոցիալ-հոգեբանները միշտ սիրով են մասնակցում հայ առաքելական եկեղեցու կողմից կազմակերպված միջոցառումներին համագործակցում հոգևորականների հետ։ Ապագայում պետք է թիվը հոգևորականների ավելացվի, որովհետև դա նպատակային է։ Դատապարտյալները ցանկություն ունեն, որպեսզի շփվեն հոգևորականների հետ, որպեսզի իրենց սիրտը բացեն հոգևորականի առաջ, եւ ինչու ոչ, ապագայում զերծ մնան նմանատիպ հանցագործներ կատարելուց։ Վազգենյան դպրանոսի սաների հարցերն անսպառ էին թեման շատ էր հետաքրքրել։ Բանախոսը խոստացավ հաջորդ հանդիպումը չուշացնել եւ պատմել արդեն կոնկրետ օրինակների ու դեպքերի մասին։